Մասին է վկայում հատկապես ժամկետայինների ներգրավվածությունը զինվորական հանցագործությունների մեջ, խնդրեմ։ Իրականում ես միշտ ասել եմ, որ թվային տվյալներով ներկայացնելը շատ կոմֆորտ վիճակ է ստեղծում վարույթ իրականացնող մարմնի, դատախազության եւ մնացած բոլոր պաշտոնատար անձանց համար, որովհետեւ շատ հեշտ է խոսել, հա, տենց մեծ թվերով, որ ասա տեսեք 8000 հատ գործ կա քրեական հարուցված, իսկ թե այդ գործերը իրականում ինչով են ավարտվում եւ ինչպես են կոնկրետ գործերով ինչ արդյունք ենք մենք ունենում, դրա մասին կխոսեն թերևս իրավապաշտպանները, փաստաբանները, ովքեր զբաղվում են այդ գործերով։ Բոլորովին զարմանալի չի, որ մեծ մասը չէ, կեսը, հա, ըստ պաշտոնական տվյալների, թե ես հակվածում չհավատալ այդ պաշտոնական տվյալների, ժամկետային զինծառայողներ են, սա նշանակում է, որ մենք նորից ունենք իրավիճակ, որտեղ ամբողջ մեղքը, ամբողջ պատասխանատվությունը վարտվում է 18 տարեկանների վրա։ Այս ավանդույթը, չգիտեմ, պատերազմից սկսած ամբողջ բերը դնել 18-20 տարեկանի վրա, վերջացրած պատասխանատվությունով բանակում տիրող իրավիճակի դնել 18-ից 20 տարեկաների վրա, սա, չգիտեմ, թե բարոյական առումով, թե պրոֆեսիոնալ առումով ուղղակի նորմալ չի, եւ սա այդ համակարգի հիվանդ լինելու մասին է խոսում, եւ հիմա մենք խոսում ենք, այսինքն իշխանությունները ավելի շուտ խոսում են բարեփոխումների մասին, ու ես ենթադրում եմ, որ այդ բարեփոխումները այն նույն բարեփոխումների նման են իրականացվելու, որոնք որ միջև այս պահը իրականացվել են կամ չեն իրականացվել, հետեւաբար product, արդյունք, դրական շարժ, ես անկեղծ ասած չեմ ակնկալում, ոչ ես քրեական գործերով, որովհետև սկսած 10-15 տարի քննվող գործերից, խաղաղ պայմաններում սպավանդ զինվորների, գիտեք, հայտի Սևազգեստ մայրերի խումբը, այդ գործերից սկսած, մինչև բոլորովին վերջերս տեղի ունեցած մահվան դեպքերով գործերը, ես անկեղծ ասած ոչ մի տեղաշարժ չեմ տեսնում, եւ որևէ մի գործով չունեմ այդպիսի տեղեկություն, արդյոք կա որևէ մեկը, ով համարում է, որ այո, տեղի ունեցավ արդարություն, տեղի ունեցավ արդարադատություն եւ մեղավորները պատժվեցին եւ այն ինչ այն ֆունկցիան, որը պետք է իրականացներ պետությունը, իրականացվելա։ Շնորհակալ եմ, Տիկին Ալեքսանյան, խնդրեմ։